Առաջին տեսման ժամանակ արդեն ներկայացրել եմ օրենքի անհրաժեշտությունն ու բովանդակությունը, նաև նպատակը, ասեմ, որ կառավարության կողմից տեխնիկական որոշ խնդիրներ են արձանագրվել եւ առաջարկություն են ուղարկվել, բայց դա կթողեմ արդեն կառավարության ներկայացուցիչ հետո բարձրաձայնի, այնուհետև նաև դա կքվեարկենք ու նաև դա կընդունենք, որպեսզի երկրորդ ընթերցմամբ արդեն լիագումար նիստիրում ընդգրկենք արդեն փոփոխությունները ներառած տարբերակը։ Կարճ երկու բառով ասեմ, օրենքի նախաձեռնության իմաստը ունենք Հայաստանի Հանրապետության պաշտպանության ժամանակ զոհված զինծառայողներ սահմանափակ թվով մոտ 16-ն են ինձ հայտնի, կարծում եմ այդ թիվը կլինի մոտավորապես 30-ը, ովքեր չունեն ոչ հայր, ոչ մայր, ոչ կին, ոչ զավակներ, և նրանց մասով հիմնադրամի կողմից ընտանիքի որևէ անդամի հատուցում չի տրվել, և առաջարկել եմ բոլոր այն դեպքերում, երբ զոհված զինծառայողը չունի ծնողներ, կին և զավակներ, հատուցումը տրամադրել ընտանիքի մյուս անդամներին, եղբորը, հարազատ եղբորը, քրոջը կամ եղբայրներին, քրերին, և հավելելով եւս մեկ անգամ ասեմ, որ գումարը կբաշվի հավասարչապ, այսինքն եթե կլինեն 2 կամ 3 կամ 4 քույրեր եւ եղբայրներ, գումարը նրանց միջև կբաշվի հավասարչապ, եւ եւս մեկ փոփոխություն եմ առաջարկել, որով առաջարկում եմ փոխհատուցում, հատուցում տրամադրել նաեւ զոհված զինծառայողի հետ համատեղ զավակ ունեցող անձին, կնոջը, և նաև ստեղ ցանկանում եմ նշել, որ շատ կարևոր մի կետ կա, որ զինծառայողի հետ համատեղ զավակ ունեցող, սակայն ամուսնալուծված կինը չի համարվում շահառու, այսինքն եթե զինծառայողի հետ կուզ անգամ ունի համատեղ զավակ, սակայն ամուսնալուծվել է, տվյալ դեպքում կինը չի համարվելու շահառու։ Կառավարությունը մի քանի փոփոխություններ է առաջարկել, որոնց հետ համաձայնեմ, կարճ պարոն Սարգսյանը ներկայացնի, այնուհետև դրա մասին ես կարձագանք եմ ու կվիարկենք։